Հանցագործության մասին առայն, որ Նիկոլ Փաշինյանը Երևանի Գաստաշյան աշխատարանը անձին ըստ դիմումատուների կատարել է այնպիսի գործընթացներ, որի արդյունքում հետևանքով մենք մերժել ենք այս գործընթացները եւ այդ գործընթացները քրեական անձի 2019 հոդվածով բնութագրվում են որպես պետական դավաճանություն։ Այս ժամանակահատվածում այդ դիմումները բազմաթիվ մարմիններով մերժվել են։ Վերջին դիմումը, որ վիճարկում է դատախազության անկողնությունը, վերակնդիչ քրեական դատարանում է գտնվում։ Դատական նիստը 3 նախագահության դատավոր Մարեն Միշանյանի ընդհատվեց մի միջադեպի պատճառով, որի հետևանքը եղավ այն, որ դատավոր Միշանյանը վերադարձավ եւ հայտարարեց, որ այս հետ Նիկոլ Փաշինյանի եւ Մարզաշապ պաշտոնատար Միշակ Անձանց նկատմամբ առնելու պետական դավաճանության հաղորդման հիմքով քրեական գործառույթներու դատակնությունը պետք է իրականացնի փակ։ Փակ նշանակում է չեն լինելու լրագրողներ, բայց օրինակարողում է չեն լինելու նաև մեկնահատակ զինվորների գերեվարված անձանց հարազատների հարազատները։ Սա ոչ այլ ինչ է, քան ուղղակի ցուցում հերթական հատումի կանոնային գործը եւ հանրությունից դուրս կայացնել հետագա ապօրինի դրույթը։ Ես ծնողների պահանջը այս պահի հետեւյալն է, որ պետք է վերանայի այդ որոշումը, պետք է փոխի այդ որոշումը եւ դեր ուժողները, նրանց իրավահաջորդները եւ դերային լրագրողները պետք է մասնակցություն ունենան այդ միջին եւ հանրությունը լայն հանրությունը ամբողջությամբ իրազեկի այն փաստերին, որոնք ներկայացվում են որպես պետական դավաճանության, պետական դավաճանությունը բնութագրող գործողություններ, ինչպես նաև բոլոր երաշխիքի առնդրների անկողմությունը կամ հանցավոր ընդհանրությունը այս ամենի նկատմամբ։ Ի վերջո, այս գործի ելքը պետք է միայն, որ պետք է հարուստի քրեական գործը եւ Նիկոլ Փաշինյանը ներդրումներ այս գործի մեջ որպես նեղադրյալ։ Այո, հատկապես համապատասխանելու ողջ հերթը պատասխանատվությունը պետք է գրեն այն իրավասում ակինները ու այս պաշտպանականին, որոնց նվավար գործողությունների հետևանքով մեր երկիրը ասեն այս վիճակին։ Այս գործը ոչ միայն Հայաստանի, սա Արցախի, մեր ողջ սյունի, մեր ժողովրդի, մեր լինելության գործ է։ Եվ պատահական չէ, որ 3 դատարանին նաև մեր դիմատուներս միջնորդել են նաև, որպեսզի զոհացների հարազատները ներգրավեն այս գործով որպես զինվորված։ Տարուց ավել իրավասում արմինը, նախաքննական արմինն ու դատախազությունը դժողների հարազատների չեն ճանաչել, չեն տվել կարգավիճակ եւ ընդհանրապես ժողովրդի հողերի հիման վրա որոշ քանակի անձանց շնորհել այդ կարգավիճակը։ Միջնադարի արտադրությունը պետք է շնորհի արելելու պետական դավաճանության հիմքով հանուսված քրեական գործում ներդրավոր բոլոր հարազատներին։ Պետք է նաև դժոխքի արտադրությունը տվի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր Նիկոլ Փաշինյանի եւ նրա հանցավոր իշխանության գործողությունների հետևանքով այսօր գործում են հայերի գործունեությունը,
Cumhuriyeti Halkı Nayib Yesing Sir Kumasnaksı Bore Rakhın Tinişka Manamadu Mengeli Tatarani Vorbez Dimovko Nayib Mişnur Tönüm Vor Benatski Ay Koroşumu Vorovetov Ay Koroşumu Çinkokum Boşmiyay Arkada Dutsan Şahit Çinkokum Boşmiyay Yerberalı Dutsan Sızmukiz Ay Minnara Zevo Hastumu Mednahata Zoheli Işatak Nerans Sefasan Işatak Ուստի եմ պարտավոր եմ բարձրագույն խորհուրդը անդրադառնալ այս հարցին արդար հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի, հանուն մեր նահատակ, մեր սեփականացած նահատակների հիշատակի պետք է ապահովել, որպեսզի այս գործը լինի հրապարակային, բաց, բազմակողմանի, օբյեկտիվ, անաչար և իրավիճով հարուստ քրեական գործը և բոլոր մեղավորներին կաննեն արդար դատարանի առաջ սկսած Նիկոլ Փաշինյանից ավարտված վերջին այն անձով ում մեղավորությունը կապացուցվի որպես պետական դավաճան։ Այնպես որ հանուշը հստակ է, պետք է իշնել և լսել ընդունել մեր ժողովրդի ծառայողների և ղեկավարած մեր հայրենակիցների հարազատների, լսել նրանց պահանջը և ի կատարած է, ի գործ դնել այդ պահանջը։ Հետևաբար բոլորս միասին պետք է պահանջել, որպեսզի նա իշխի, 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 կանելում է կատական համանարդի երջը վերացվել է Նիկոլ Փաշինյանի և նրա հանցավոր իշխանության պաշտպանին, մենք տեսնում ենք այս օրերին, թե որքան քաղաքական հալածանքներ են սկսված, մոտ 20-ից ավել, այլևս մենք քաղաքականի ավել միայն այս դրճիատարությունները պայմանավորված։ Բացի դա, հալածանքները բոլոր մարզերում իրականացվում են, հարյուրավոր ուսարկություններ, հարյուրավոր կեղծ գործեր, որոնց նպատակը այս իշխանության կամարտակար իրավապահ համակարգի քնչական մարմինների կողմից պայքարող տեսակի, պայքարող մարդկանց գործունեության կասեցումն է, դա նրանց չի աջողվել։ Որովհետև այս պայքարը որևէ մեկի իշխանության բերելու պայքար չէ, այս պայքարը աթոռի պայքար չէ, այս պայքարը հայ ժողովրդի լինելիության պայքարն է, այս պայքարը դավաճան իշխանությանը հերացնելու, նրանց օրենքի ոչ կրթության պայքարն է։